Էսի որ գերեր են սրան են ջուր են կրում։ Կանտրեն, դադար։ Մամոյաններն ամեն օր սայլակով հարևան գետափ են գնում, որ ջուր բերեն։ Հայ-թուրքական սահմանին գտնվող եզդիաբնակ թլիկում ջուրնախուրյան գետից են ստանում պոմպը, սակայն հաճախ խափանվում է, նորոգելու համար էլ ամեն անգամ ստիպված են ռուս սահմանապահներից թույլտվություն ստանալ, որպեսզի հսկվող տարածք մտնեն։ Ասում են ձմռան ամիսներին մի քանի ժամ են ծախսում, որպեսզի ջուրը տուն տանեն։ Իջնում են ձոր, դե նասուսը դրած։ Այդ նասուսը հալացնում են 3-4 ժամ տևում է։ Ժամը 9-ից էտում են, մինչև ժամը 12-ը 1-ը հազիվ հալացնում ենք, մեկ էլ ստե։ Հենա, տակը ժեշտանքները, վինտիլիտակը։ Դե հալացնում ենք, սաղ գյուղացիներով է գալում, հալացնում ենք։ Մինյակ այդ մեծ քաղաք ռայոնները, այդ կանալիզացիան, ամեն մեկ կանալիզացիան սենց տրուբեկով ջուր է գալ, այդ կեղդն է գալում լսում այդ լիճն։ Այդ լեջի ջուրը գալում է ծորով, մենք աճայդ ենք գնում ես մեր սիստերը, բերում ենք այդ ջրով խնդրած կեղդն, թող մեկն ու մեկը կա, գոյնա ձեռը լվացնի, գլուխ չլվացնի, երեխուն չլողցնի յաթորին։ Գյուղի ճանապարհները քանդված են, այստեղ անգամ խանութ չկա։ Թլիկցիները սակայն ասում են միակ բանը, առանց որի չեն կարողանում ապրել, ջուրն է։ Ձմռան ամիսներին բոլոր տներում ջուն են հալեցնում։ Փեճերի վրա, կրակի վրա հալացնում ենք, որ ջուր հավաքվենք, լվացք անենք։ Այդ ջրով լվացք ենք անում, այդ լվացքի ջուրը, պղտոր ջուրը տանում ենք, լցնում ենք ձյան վրա, անասունին ենք խմացնում։ Հմի այդ ջուրը որ տամ կովերից, կարող է կովես հղի է, փորով կովա։ Այդ կովես կարած վիժի։ Խմելու ջուր թլիկում եւս չկա 90-ականներին Հակո գյուղից եկող ջրագիծը քանդվել է, խողովակներն ապա մոնտաժվել։ 10 օրը մեկ այստեղ գալիս ու ջուր են վաճառում 40 լիտրը 350 դրամով։ Ջրի բացակայության պատճառով թլիկում հողագործությամբ չեն կարողանում զբաղվել անձրևի հույսին են, անասնապահությունն էլ տուժում է։ Բնակիչներից շատերը թողնում ու հեռանում են հիմնականում Ռուսաստանի Դաշնություն։ Եթե խորհրդային տարիներին այստեղ 120, ապա այժմ միայն 18 ընտանիք է բնակվում։ Այս հորոք-բորս տունն է։ Իրանք քոչե գնացել են Յարոսլավ, Ռուսաստան են իրանք։ Այս տարածքը լրիվ ծառ է։ Ստե դե տան հետևն էլ կար։ Առանց բանը ջրի լրիվ 4 տան։ Պոպոկի ծառը դե 100 տարից ավել է ապրում։ Էն էլ ար 4 է։ Թորներ ունեմ 1 տարեկան, 2-3, первый, второй, третий сорт։ Ես կարամ ռուսերեն էլ ձեզ ասեմ։ Вот телека, я скажу, русские хвостом, есть русагеты. У телека был насчет воды 120 домов, они уехали в Российскую Федерацию, город Ярослав. Они там живут. 120 տնտեսություն, 120 տուն, քոչին գնացին Ռուսաստանի Դաշնություն, Yaroslav քաղաք։ Այս ջրի երեսից։ Հողը ունիմ, ջուր չունիմ, անասուն ունիմ, ջուր չունիմ, թոր ունիմ, լողնալա ուզեմ ջուր չունիմ։ Ինչն է պատճառը ջուրն։ Ջուր օրեղնի, 10 թորի տեղը, 12 թորի տեղը ունենամ 22 թոր։ Խիբիդի չունենամ, եթե ստեղծող եմ, աշխատող եմ։ Արագածոտնի մարզպետարանից Ազատությանը փոխանցեցին, որ պոմպակայանն արդեն նորոգվել է, գյուղում ջուր կլինի։ Թլիկին ջուր մատակարարելու համար պոմպակայանը լրիվ բավարար է, նոր բան կառուցելու անհրաժեշտություն չկա, հայտնեցին մարզպետարանի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժնից։ Գյուղացիները մինչդեռ նշում են, սա ժամանակավոր լուծում է։ Եզդիաբնակ թլիկի բնակիչները դժգոհում են, իրենց մասին հիշում են միայն ընտրությունների ժամանակ, գալիս են ու համոզում, որ իշխող կուսակցությանն ընտրեն։ Մենք եթե այս հարցին լուծում չեղավ, բոլորով միասին կհամակերպվենք, ընտրություններին չմասնակցենք։ Բայց մենք խնդրում ենք վիրևից մեր մարզպետարանից բռնած, ռայոնից բռնած միջև Սերժ Սարգսյանին։ Մեզ աջակցեն, ոչ թե մենակ ընտրությունների ժամանակ այս փոքր համայնքին հիշեն, այլ բոլոր ժամանակներում։ Վերջը համայնք ենք, չէ, երեխա ենք մեծացնում, զինվոր ենք տալիս։ Ապրում ենք Հայաստանի քաղաքացի ենք։ Շատ էլ ասենք սամանի բերանն ենք ապրում։